Միացիր Սպինոպոլիային, նետիր զառերը եւ տար քո Porsche-ն, Range Rover Velar-ը, Mercedes-ը, BMW-ն եւ անսահմանափակ iPhone-ներն ու Frisbee-ները։ Օրական 1 անգամ նետիր զառերն անվճար։ Աջարաբեդ.am, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ։ Եթերում 24-ի հարցազրույցն է։ Տաղավարում զրուցակիցս դերասան Սարգիս Գրիգորյանն է։ Բարև ձեզ։ Ողջույն։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար, մեզ մոտ առաջին անգամ եք տաղավարում։ Ոտս խերով թողնի։ Պարոն Գրիգորյան, հասկանանք, դուք մեր երկրում դժգոհողների թե երջանիկների շարքերում եք։ Եվ երջանիկների, եւ դժգոհողների, նայած թե ինչին ոնց եմ նայում։ Որպես մարդ կայացած տեսակ, աշխատանք, ընտանիք, երջանիկ եմ, նայած թե դու ինչի՞ս ես երջանկություն խաղում ընդհանրապես։ Իսկ դժգոհությունը նրանից է, որ դու ինչ-որ բաների դեմ ես, ուզում ես դա փոխես, տանես դեպի դրական դաշտ։ Այդ առումով բնական է, տրամաբանական է, ինդյան։ Ակտիվ քաղաքացի եք։ Այո, շատ ակտիվ քաղաքացի եմ, որովհետև ես ակտիվ մարդ եմ, սկսեմ այդտեղից։ Կառավարության շենքի դիմաց նախորդին տեղի ունեցած հայտնի ցույցը, որին մասնակցում եք նաև դուք եւ նաեւ շատ այլ մարդիկ, պահանջով որպիսի ռեստորանները եւս բացվեն, իսկ մենք գիտենք դրանք փակ են կամ մասնակիորեն կարող են գործել, որովհետեւ պարետը իրավիճակով պայմանավորված նման որոշում է կայացրել։ Պահանջը հետեւյալն էր, որ այդ ոլորտը եւս կարգավորվի, աշխատի։ Եկեք ընդհանուր առմամբ հասկանանք խնդիրը ինչու՞ն է ըստ ձեզ, ինչու է դա առաջացել եւ ինչու եք նման պահանջով փորձում ինչ որ հարց լուծել։ Տեսեք, ես էլի ասում եմ սա, որովհետեւ սա տիպիկ հենց այդ օրինակն է։ Մենք նավի մեջ ենք։ Ես աշխարհի հետ գործում եմ, ես Հայաստանի հետ գործում եմ, որովհետեւ աշխարհում այս խնդրեմը կա, բայց ամեն պետություն իր ձևով է հարցը լուծում, ելնելով տարածքային խնդիրներից, մտածողությունից, տարբեր-տարբեր խնդիրներից։ Հիմա տեսեք, մեր ղեկավարները որոշել են նավի դռները բացել։ Ու բացել բավականին լայն ոլորտների համար, որոնք բավականին վտանգավոր ոլորտներ են։ Ու թույլ են տվել աշխատել պահպանելով կարգ ու կանոնը, անվտանգությունը։ Ու այս ոլորտը ասել են դուք մնացեք տանը։ Օքեյ, ընդունում եմ, մնում ենք տանը։ Այդ հարցադրումից, այդ պահանջից հետո պիտի լինի մի հատ բառ, բայց ի՞նչ անենք մենք այդ դեպքում։ Ի՞նչ է առաջարկում փոխարենը մեր տանը մնալու։ Այսինքն դա տրամաբանական է։ Դա տրամաբանական է։ Դա չի հնչում, հնչում է, բան դուք մնացեք տանը։ Իսկ ես ասում եմ, որ ես չեմ ուզում մնամ տանը մի պարզ պատճառով, որովհետև ես չեմ հավատում, որ իմ մասնագիտությունը այդքան վտանգավոր է, ինչքան այն մասնագիտությունները ու ոլորտները, որոնք բացվել են։ Կարող եմ բերեմ բազմաթիվ օրինակներ, սրճարանները քիփ-քիփ իրար նստած, այսօր Տեր Աստված, տեսա թե ինչա կատարվում երթուղային տաքսիներում, վիդեոյլ ունեմ, ուղղակի ցույց տամ, որ բան օպերատորը կրոպնի բան չէ, պետք չի, տեսնում ենք մենք, եկեք չխափենք ինքներս մեզ։ Գիտեք, մենք կարանք ասենք ամեն ինչ շատ գեղեցիկ, ամեն ինչ շատ ճիշտ է, բայց այդ դուրս գա, որ մենք մեզ խափում ենք։ Ախր մենք տեսնում ենք, չէ՞, այդ Facebook-ից ու հեռուստատեսության այդ արկղից դուրս կյանք կա, որտեղ տեսնում ես մարդիկ շարժվում են, գնում են, գալիս են, մանկապարտեզներ են բացում, լավ են անում թե վատ են անում, դա ուրիշ խնդիր է։ Բայց երբ որ որոշում են կայացնում իշխանությունը բացել այդ գծերը, ես չեմ հասկանում ինչի մենք պետք է չբացվենք։ Երկրորդ հարցադրումը ոլորտային։ Ճոխ, հիմա ես ձերքը հերթով ծալում եմ մատներս։ Ռեստորանի տերեր, երկիչներ, երաժիշներ, հանդիսավարներ, շոուներ, պարեր, հարսանյաց սրահներ, զգեստների հարցում, տարոսիկներ, ձևավորում, վիդեո-ֆոտոնկարահանում, մեյքափ, վարսահարդարներ, խոհարարներ, մատուցողներ, աման լվացողներ։ Դուք պատկերացրեք, զգալի ոլորտներ, զգալի քանակով աշխատողներ։ Եթե խնդրեմ ունեցան այդ հեղափոխության ժամանակ հրապարակում լսված մարդկանց, այդ ալու են անցնեն քանակի առումով։ Հետո դրանց ո՞նց ես կանգնացնելու։ Ես ախր այս որ խոսում եմ, չգիտեմ ինչի, մեր իշխանությանը թվում է, թե ես հակա ինչ-որ բան եմ անում։ Ես կարծիք եմ հայտնում, որը ոչ մեկի շահերը չի հետապնդում, քաղաքացու շահերն է հետապնդում։ 10-12 մասնագիտություններ մի ոլորտի մեջ են։ Ավտոպրոկատ, պրակատ, չգիտեմ, վարձույթ, բան, ես կողում ենք, հələ քեսն էլ ուզում եի գրել, բայց հիմա տեսեք, հիմա իրանք խնդրեմ ունեն։ Ես ասում եմ, որ խնդրեմ ուրիշ հարցը։ Կհարցնեք, ինչի՞ չեմ բարձրաձայնում։ Ասում եմ, ամեն մարդ չի կարող բարձրաձայնի իր մտքերը բանանի։ Վախեր ունեն մարդիկ, սպասումներ ունեն, մտածում են, ասեն կարող է մի հատ խնդրեմ մենք ունենանք։ Այդքան հեշտ չի ասել։ Դժվար իմ համար էլ է, ահա որ դժվար։
Բայց ես ուղղակի ուզում եմ որ հասկանան մի շատ պարզ ճշմարտություն. 4 ամիս է մեր սեզոնային աշխատանքը. Հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր, լավ, 5 ամիս. Հետո մենք ապրում ենք մի ամբողջ տարի գրեթե։ Մինչև մյուս հունիսի 1 ո՞նց է իշխանությունը մեզ պահելու։ Տղերք, ի՞նչ ենք անելու։ Դուք ախր պրոբլեմ եք ստեղծում ձեր համար։ Ու մենք էլ չեմ ասում փակեք կամ բացեք, տեսեք մենք կարող ենք քննարկենք, հասկանանք, քննարկենք։ Ես ունեմ նույնիսկ իմ տեսլականը, որը կուզենամ մեծ հաճույքով քննարկել, եթե իրանք ուզում են քննարկել, ես ամեն դեպքում բարետն ասած որ կարող եք գրավոր տարբերակով դե հիմա գրավոր ուրիշ է, այն մի հատ հլա հանդիպենք, մի հատ բարև բալուս ասենք իրար, չգիտեմ, մի հատ ուզում եմ հասկանանք, երեք ինչ որ բարձացել են 5 հոգի, չգիտեմ, տեղյակ չեմ, ես էլ ուրիշ տեղ եմ գնացել, իրանք բարձրացան, ես էլ գնացի ոստիկանական բաժան։ Պարոն Գրիգորյան, տեսեք, նշում եք, որ մի շարք ոլորտներ թվարկեցիք, առնվազն 9-10 ոլորտ, որի աշխատակիցները այս որոշման պատճառով ուղղակի չեն կարողանում իրենց աշխատանքը ապահովել և վաստակել։ Բայց մենք հիշում ենք էջ միացնի դեպքը, երբ նշանդրեք եղավ, մի անձի վարակման պատճառով շատերը վարակվեցին ու դա հենց հիմնական օջախներից մեկն էր։ Հիմա պարետը հետևյալ դրամաբանությամբ է գործում, ասում են հետևյալը, որ եթե մենք ունենք 500 կամ 100 հոգանոց հարսանիք, մենք չենք կարող երաշխավորել, որ այդ հարսանիքի գրեթե, մասնակիցների գրեթե կեսը չի վարակվի։ Իսկ այսօր մենք նույնիսկ այս սահմանափակման դեպքում 300-ից ավելի դեպք ունենք։ Իսկ ինչու՞ վարչապետը այս դեպքում ասում ենք պիտի հաշտվենք կորոնավիրուսի հետ ու շարունակենք ապրել։ Ինչա դա նշանակում։ Ինչ եք դուք դրա հետ հասկանում։ Ես հասկանում եմ, որ սա կարող է 2 տարի տևի։ 3 տարի, 10 տարի, լավ, ինչ ենք անելու մենք, ինչ ենք անելու, մենք պետք է հաշտվենք, չէ՞, մենք իրական, մենք քաղցկեղի հետ ենք հաշտվել, գրիպի հետ ենք հաշտվել, մենք տարբեր հիվանդությունների ու տարբեր տեսակի դժվարությունների ու դժբախտությունների հետ ենք հաշտվել, որտեվ սա կյանք է, այսօր, սա կյանք է, ու մենք այսօր իրավունք չունենք, դա ավելի մեծ պրոբլեմներ է բերելու, եթե մենք դնենք ու թիրախային պայքարենք մենակ կորոնավիրուսի դեմ ու հաշվի չառնենք, թե կորոնավիրուսից հետո կորոնավիրուսի հետևանքը մեզ ծաղիկներ է թվալու, այն ինչ լինելու է հետո, իսկ դա պատրաստվում է լինի ու շատ լուրջ բաներ է լինելու, պիտի մի քիչ տգետ լինես, որ չհասկանաս ինչ կարա լինի, պրոստը, կամ էլ պիտի քեզ այնքան կաղապարի մեջ դնեն, որ դու ուղղակի չմտածես, էլի դու դնես ասես, այո, Տեր Աստված, իմ միակ նպատակը պայքարել կորոնավիրուսի հետ, այդպես չի։ Բայց հիմա այդպեսի տպավորություն է ստանում։ Այո, չէ, ես ասում եմ, իմ համար Facebook-ն ու հեռուստատեսությունը այլ է, կյանքը ուրիշ բան է։ Ոչ միայն ձեզ համար, շատ։ Դե ես իմ անունից եմ խոսում։ Ու ես ասում եմ, մենք ունենալու ենք շատ լուրջ պրոբլեմներ, եւ հոգեբանական, եւ տնտեսական պրոբլեմներ, եւ առողջական պրոբլեմներ, որոնք մեզ ավելի ցավ ու դրամական եւ հոգեվոր ցավ են պատճառելու, քան ասենք այս կորոնավիրուսը, որ մեծ հարցական է բերին, կապեցին մեր վզին, թե ինքն ինչ որ բան եղավ ու ինչ են ուզում սրանով անել, դա էլ ուրիշ թեմա է, թող մասնագետները խոսան, ես կոնկրետ հարցի վերաբերյալ եմ ես ուրիշ ուզում ձեզ հետ տանեմ, այսինքն մենք ուզում ենք աշխատելուն կա կոմպրոմիս, խոսալ, զրուցել, կարող ես դու 100%-ով բացել քո դռները աշխատանքի, կարաս դու ուղակի կամաս քայլերով գնալ, օրինակ ինչ եք դուք առաջարկում, դուք ինչ եք առաջարկում այս պահի դրությամբ, որ առումով ինչ եմ առաջարկում, ռեստորանային բիզնեսի հետ կապված, ինչ եք առաջարկում, դեռ 12 ոլորտներից 10-12-ին 10 նշած ոլորտներից մոտավորապես 7-ը բացվել են, բայց իրանք գումար չեն վաստակում, հասկանում եք, որովհետև այդ 8 ոլորտը կապված է ռեստորաններից ու միջոցառումների կազմակերպիչներից, իսկ այն ոլորտը պետք է բացեն, որ դրանք աշխատի, հասկանում եք, այնի բացած է բուտաֆորիա, բացել են, գնում են, նստում են, լուրեր են նայում Facebook-ով, բան են, Zoom-ա են խաղում, են շարիկներ ու գնում են տուն, որովհետև գործ չկա, այսինքն նշանակում է օգտակար գործողության գործակիցը ցածր է, որովհետև այդ ամբողջ ծառայությունները կապված են ռեստորան ասվածի հետ, ես առաջարկում եմ պարզապես 500 հոգանոց ռեստորանա, թող սահմանափակեն դարձեն 150 հոգանոց, այսինքն 150 հոգուց սեղանները 10 հոգանոցա 5 հոգանոց լինի, էլի ջերմության հետ կապված այդ պրոֆիլակտիկ աշխատանքները տանեն, հա մասկաները հանեն, հասան այնտեղ, ընտանիք ընտանիք նստեն, հանդիսավորել ասի, երաշցունա պարում է այդ մի սեղանը ու նստում է մյուս սեղանն է պարում, չգիտեմ, ուժեղացնեն իրավիճակը, ով որ իրան խելոք չի պահի, հանեն դուրս, այսինքն ես համոզված եմ, որ կարելի է ելքեր գտնել, ես պրոստո շատ արագ ձեզ փորձեցի ինչ-որ բաներ ասել, երաժիշտները մասկաներով թող նվագին իրարից 2 մետր հեռավորությամբ, չգիտեմ, բայց կարելի է անել, հարսանիքներ էլ մարդիկ 500 հոգի չեն անի, գոնե
100 հոգով այն ամենամոտիկներով կարող են ինչ-որ մի բան անել։ Ու մենք կփորձենք ոչ թե աստուն խնդրել եթե վերջանալու ես, այլ գոնե գոյա տևենք, հա, կամած կամած ու վերջի-վերջո կառավարության հոգսը կթեթևացնենք գոնե, հասկանում եք, շատ պարզ տրամաբանություն է, դուք բացել եք այդ ամեն ինչ, բացել եք մանկապար, նույնն է, ոչ մի տարբերություն չկա, ոչ մի տարբերություն չկա, ժողովուրդ Չգիտեմ։ Վարչապետը այսօր գիտեք հայտարարեց հետևյալը, որ անկառավարելի իրավիճակ է եւ պետք է, եթե այս տեմպը չկոտրվի, իրենք պետք է ամեն ինչ անեն, որպեսզի կարողանան իրավիճակը վերահսկողության տակ վերցնել կառավարության իստի ժամանակ։ Ում ասես դա, իրաց։ Այո։ Չասես ինչ է անկառավարելի վիճակ։ Չեմ կարող ասել ինչով է դա պայմանավորված։ Ժողովրդն է ղեկավարում։ Ըստ էության վարչապետն ասում էր, որ մարդկանց մեջ տարբեր միֆեր կան, տարբեր խոսակցություններ կան տարածված։ Բար օրինակ դիմակների հետ կապված, որ իբրև թե կառավարությունը դրանում ճակերտներում փայունի եւ դրա համար է նման որոշում կայացնում, կամ որ մարդիկ որոշակի գումարի դիմաց օրինակ մահացած մարդուն առաջարկում են, որպեսզի գրեն իբրև թե կորոնավիրուսից է մահացել եւ այլն, մի խոսքով շատ թեզեր, որոնք այս ընթացքում կառավարությունը առաջ է բերել։ Հիմա տեսեք, ասում են, որ իրավիճակը վերահսկողության տակ պահել չեն կարողանում եւ պիտի քայլեր ձեռնարկեն, որ կարողանան առնել։ Եթե հակառակ դեպքում ավելի խիստ սահմանափակումներ իրենք կարող են գնալ իրավիճակը։ Հնարավոր չեք համարում, որ եթե տեսեք 300-200 քանակով են աճում, մենք գնանք ավելի խիստ սահմանափակումների, քան այսօր։ Ինչ է տալու դամես։ Չեմ կարող ասել։ Ինչ է տալու։ Մենք պիտի հաշտվենք նախորդ սահմանափակումը ինչ տվեց մեզ։ Նայեք, մենք պիտի հաշտվենք իրականության հետ եւ հաշտվենք մեր կարողությունների հետ։ Եթե մենք չենք կարողանում հարց լուծել, ուրեմն հաշտվում ենք դրա հետ։ Ներեգություն ենք խնդրում կամ փորձում ենք ասել, գիտեք ինչ, ճշմարտություն ասեք։ Ոչ մի բան չի տվել այդ սահմանափակումը, որովհետեւ սահմանափակում որպես այդպեսին համարյա թե չի գործել։ Ու դրա համար ժողովուրդը չի մեղավոր։ Ես բազմաթիվ անգամ լսում եմ, անդաստիրական մեր ժողովուրդը, անգրագետ է մեր ժողովուրդը, մեր ժողովուրդը չի պահպանում կանոնները։ Ես մի հատ հարց եմ տալիս։ Դուք տեսել եք մի հատ հայր, որ ասի, ես մեղավոր եմ իմ երեխու դաստիրակության գործում, ասում են իմ երեխեն չար է։ Բայց մենք ենք մեղավոր մեր երեխեն։ Երկուստե կարող աշխատանք է, չէ՞, եւ հասարակությունը, եւ նաեւ պետությունը յուրաքանչյուր իր կողմից պիտի կարողանա։ Շատ ճիշտ եք ասում, ես ձեր հետ համաձայն եմ, բայց տեղեր կա, որ պետք է խիստ լինի ամեն ինչ։ Եթե օրինակ այսօր հասարակ բան, սա սուպերմարկետում ծերերի ժամը 10-ից 12-ն։ Ինչա մենակ սա սուպերմարկետում։ Բոլոր տեղերում այդ։ Ո՞վ ասեց, այսօր ես ուրիշ սուպերմարկետից մտել եմ, առևտուր եմ արել, այնտեղ չմտա։ Այսինքն հասկացում եմ, հասկանում եք իմ ասածը։ Երկակի արժեքներ պետք չլի, կամ անում են, կամ չեն կամ։ Ուրիշ հարց է, ես համաձայն եմ այդ համակարգի հետ, չէ, բայց դա պետք է խիստ դրված լինի։ Ու դա պետք է գործի 100%-ով։ Եթե չի գործում 100%-ով, ուրեմն սենց խնդիրներ ունենալու ենք էլի։ Պետք է իշխանությունը իրան հարց տա, ինքը կարող է 100%-ով իր դրա ծրագիր իրականություն դարձնի։ Պետք չի գցել ժողովրդի վրա, ասել է ժողովուրդը, չգիտեմ, չի լսում, օրենք չի ենթարկվում, ոչ, հարգելիներս, այդպես չի, մեր ժողովուրդ ամենալավ ժողովուրդներից մեկն է, ու ես հպարտ եմ, որ հայ եմ, ու ես իմ երեխուն դաստիարակում եմ, ու եթե ես երեխս սխալ եմ դասում, ես եմ մեղավոր։ Եթե դուք եկել եք իշխանության, հարգելիներս, ուրեմն այն խոստումները, որ մենք կարող ենք, մենք կարող ենք, մենք կարող ենք, քայլ արեք ու մեն մնացածը մեր, մենք քայլ արել ենք։ Մարդը տեսնում է այդ անարդարությունը։ Օրինակ ես ասում եմ, տեսնում եմ այդ անարդարությունը։ Ինչև է երեք բողոքել։ Անարդարություն, որովհետև վտանգավոր լիքը ոլորտներ բացվել է, ի՞նչ չի բացվել։ Ասացեք խնդրեմ։ Դուք անձամբ ինքներդ, ասենք, տեսնում եք, այդ ոլորտները բաց են, աշխատում են վտանգավոր ոլորտները։ Ուրեմն մի բացի, չբացեիր եղբայր։ Չբացեիր։ Չենք բացում, նավը գնում է ընդհանուր մեջն ենք, գնում ենք ընդհանուր զոհվելու կամ փրկվելու։ Եթե այդ պոլիտիկան ենք, երբ այսօր սենցա, վաղը նենցա, չի աշխատելու սա։ Սա է պատճառը։ Եթե ինչ ուզում են թողանեմ, ուղակի հստակ ձեռքը խփեն սեղանին ու ասեն, սաղիթ համար նույնն է լինելու։ Երբ որ դու ասում ես, որ դիստանցիա պահեք, ու տեսնում ես ազգային ժողովը իր քիփ-քիփ նստած, ինչ որ բաներ են քննարկում 200-300 հոգի, դու չես հավատում ուղակի։ Տղեք, ձեր օրինակով պետք է դա ամեն ինչն անեք։ Դուք եք երկրի տերերը։ Վերջացավ, գնաց։ Պան Գրիգորյան, քայլել եք հեղափոխության համար։ Չգիտեք։
Չեմ քայլել, եկել եմ, բան, այնտեղից չեմ հասել Գյումրիից, բայց հարաբարակ եկել եմ։ Հավատո՞ւմ եք այն ժամանակ հեղափոխության առաջ վերած գաղափարներին։ Բայց աննորմալ եմ առանց հավատալու գնամ, բան, ես բան չեմ։ Իհարկե հավատում եի։ Ու այսօր մանուն շատ հետաքրքիր, ես ինձ թվում էր, որ արա լավ ինչ եմ ես գնացել հեղափոխության։ Թվում էր թե ոչ մի հեղափոխության չեմ մասնակցել, ոչ մի միտինգի չեմ մասնակցել, անկեղծ, որտեղ ինձ թվացել է, որ դա իմը չի, այ մարտեսին գործում, որտեղ գնացի։ Ու ամենից մտածում էի, հա, լավ, ասենք չգիտեմ, նախկին իշխանություններից ազատվել, նախկին։ Այդքան էլ այդպես չէր։ Անկեղծ եմ ձեզ ասում։ Այնպես չի, որ տենց հասել էր այստեղ իմ պարագայում։ Ես ունեցել եմ շատ լավ հանրապետական ընկեր։ Եսի շատ լավ եմ զգացել։ Եթե ես ասեմ, եսս կարևոր է։ Ինչի գնացինք, լավ։ Ասեմ ինչի գնացինք։ Ինչի համար էիք պայքարում։ Որովհետև մենք տեսանք, որ սիրո ու հանդուրժողականության կոչերը մարդկանց երեսին ժպիտ եկավ։ Եվ մենք ուզեցինք կյանք փոխենք, տրամադրություններ, մեկը կամազով գյուղից էր գալի, ջան, մեկը ֆլեշ մոբ էր կազմակերպում, սա ուրախ էին։ Մենք ձեռքերը ասես բաց գնում էինք, որ ասում ենք, որ վերջապես մարդասեր է դարել ժողովուրդ։ Ինձ հետաքրքիր չէ Նիկոլ Փաշինյանին ինչա խոսում, անկեղծ եմ ձեզ ասում։ Ես այդ տժ տրամադրությունն էր ինձ դուր գալի։ Երևի դա ինձ ստիպեց, որ ես գնամ, ասի ժողովուրդ, վերջապես սկսել ենք ապրել մարդավարի, այսինքն այդ քանի օրերը։ Ու մեկ էլ էլի ունք բարձրացավ, էլի հաթաթաներ հնչեց։ Քիչ թե։ 7 օր եմ ես այդ ամեն ինչը վայելել, ու այդ 7 օրվա համար շնորհակալություն եմ այդ միշտ։ Հենց սկսեց հաթաթաներ հնչել, ես ասի տղեկ, ոնց որ մի բան ինչի գնում։ Ես իմ մեջ ասեցի, սա ինչ որ մի բան։ Ուրեմն անկեղծ լինել, եսի չեմ խափի երբեք։ Այսինքն ես ու մանուն դրա համար են գնացել։ Ես նոր այսօր լիքը երեկվա այդ դեպքից հետո անալիզ եմ անում իմ մեջ, ուզում եմ հասկանալ դրա համար, որովհետև ենթագիտակցա, որ մենք այդ նույն բանն ենք ուզել։ Սեր երջա մեկս մյուսին, որ եղավ այդ իրար ոնց էին գրկում, իրար ոնց էին ժպտում, ախր տես պիտի մարդիկ ապրեն։ Ու մեկ էլ դրանից հետո Facebook-երով։ Բայց ինչը փոխվեց, չգիտեմ։ Ու մեղավորությունն եք դրանում տեսնում, այսինքն ով էր մեղավորը Սևերի սպիտակների բաժանման համար։ Ստանեմ, ով է մեղավորը, ախր մեղավորը ամեղը չի, ով է եկել իշխանության, ով է հարց լուծում, տանը պապան է հարց լուծում ընդհանրապես, լավ ընտանիքներում։ Այսինքն այս դեպքում են մեր տերերը, մեր իշխանությունները են, իրանք եկել էին սիրո ու հանդուրժողականության, Facebook-ը բացում ես, վիրավորում են, Սև սպիտակ, չգիտեմ, ասենք ատելության մտնոլորտ, անհանդուրժողականության մտնոլորտ։ Ժողովուրդ, մոռացել եք հանդուրժողական, ոնց է, սեր, սիրո եւ հանդուրժողականության թափշը։ Ժողովուրդ, սիրո եւ հանդուրժողականության, սիրո եւ հանդուրժող, մի հատ եմ ասում, սիրո եւ հանդուրժողականություն։ Եթե դա փոխվել է, ասեք իմանանք։ Հիասթափվածների շարքում եք։ Ոչ։ Վարչապետի թվարկված այդ հիասթափվածների ոչ մի կատեգորիային չեք համապատասխան։ Հիասթափված, գիտեք ոնց է։ Օրինակ, մի կատեգորիա կար վարչապետի նշածների մեջ, հետևյալներ, որ մարդիկ կան խմբեր, մարդկանց, որոնք քայլել են ժամանակին հեղափոխության հետ, կանգնել են այս իշխանության կողքին, որպեսի որոշակի փայ ճակերտներում ստանան նաև իրենք։ Չեն ասոցացնում նախկինների հետ, բայց նաև ակնկալիքներ են ունեցել ինչ որ։ Հա, ինչ այդ կատեգորիայի տակ օրինակ ձեզ տեսնում եք թե ոչ։ Որ տեսնեի, արդեն այնտեղ կլինի։ Չեք էլ ուզել որևէ կերպ, որևէ ձև։ Եղել է, ինձ առաջարկները եղել է։ Քաղաքականություն մտնելու։ Ես հիմա էլ որ ուզեմ կմտնեմ։ Ինչն է խանգարում։ Հենց հիմա ամենալավ դաշտն է, ես մի հատ եմ կրկնում, ես ուզում եմ մարդը երջանիկ, այն որ զբաղվում է իր սիրած գործով։ Այդ թող հասկանան մարդիկ, որ քաղաքականություն զբաղվել նշանակում է սիրել քաղաքականությունը։ Այսինքն ոչ թե քաղաքականության մեջ քես, այլ քաղաքական քո գործը սիրես։ Հիմա ես ասում եմ, ես ինձ դժբախտ կզգամ այնտեղ, որովհետև մի օր երեք մի քիչ խոսացի, արդեն գլուխս պայթում է այդ ամեն ինչից, հասկանում եմ, ես ու հետո ես չեմ հասկանում, դա մասնակի ժողովրդի մարդկանց կյանքեր տնորինելու հարց է, այտենց հավասարան չեն գնում դառնում բան, չգիտեմ, կներեք այդ բառի համար, պատգամավոր։ Ինչի՞ չունենք նման մարդիկ։ Ես ասում եմ, չեն գնում, սխալ է դա։ Ես էլ եմ ինձ համարում այդպես իմատ, որտեղ ես այդ գիտելիքները չունեմ։ Այդ գիտելիքները չունեմ։ Ու ես ունեմ ավելի լավ գիտելիքներ, որոնք ավելի շատ կարամ իմ երկրին ու իմ ազգին ծառայեցնեմ։ Պան Գրիգորյան,
Ինչ է դժվար, ամենահեշտ բանն է պատգամավոր, ինչ է կարծում, որ մի ֆրակցիան ինչ չեն ընդունի պատգամավոր, ձենը ստեղը, խոսքը ստեղը, տեսքը ստեղը, ժողովրդը սիրում է։ Սա բոլոր չափորոշիչներով համապատասխանում եմ քաղաքական գործիչ լինելու։ Ոչ, ձեր մոտ եմ հայտարարում օգտվելով առիթից ու բոլորին եմ ասում, երբեք ես քաղաքականություն չեմ մտնի, բայց միշտ կլինեմ ակտիվ քաղաքացի, երթվում եմ ու կլինեմ ակտիվ քաղաքացի ոչ թե ինչ-որ մեկի շահը պաշտպանելու, երբեք չեմ պաշտպանելու, չեմ պաշտպանելու, այլ ուղղակի իմ երկիրը սիրելով, իմ երեխեքը, որ ստեղ մեծանա, մի հասցրեք նրանց, որ վերցնեմ երեխեքիս ու գնամ ստեղից, ուղղակի, ու դուք մնաք ձեր հետ, ձեզ ուտեք, այսպիսի մարդիկ այդքան շատ չեն մնացել, որոնք ոչ մեկի կարծիքը հաշվի չեն, իրանք իրանց սրտացավություն են անում, լսելի պետք լինեն այդ մարդիկ, եթե ուզում ենք այս երկրում ինչ-որ բան փոխվի։ Պարոն Գրիգորյան, ձեզ որպես քաղաքացի հետաքրքիր է արդյոք սահմանադրական դատարանի նախագահը, նրանց դատավորները, իշխանությունը, տեսեք, ասում է, մենք գնալու ենք հանրաքվե, իմիջիայլոց դա արդեն չի լինելու, որովհետև հանրությունն է պահանջում, որ այս հարցը լուծվի, որովհետև սա կենսական անհրաժեշտության հարց է, և բոլոր հարցերը պետք է լուծվի իրենց փոփոխությամբ։ Ձեզ որպես քաղաքացի առհասարակ հետաքրքրում է այս հարցը, թե ոչ։ Հա, ամեն ինչ էլ հետաքրքրում է, մենք քաղաքացի ենք, այս գործընթացը։ Հետաքրքրում է կենսական անհրաժեշտության է այս։ Ոչ, սահմանադրական դատարանը իմ համար կենսական նշանակություն չունի այս պահի դրությամբ, ընդհանրապես։ Ես ինչքան որ տեսնում եմ, էլի ասում եմ, անկեղծ եմ, աշխատում են մարդիկ, ու երևի թե ամենապարտաճանաչ աշխատող հիմնարկներից մեկն է, ինչքան որ տեսնում եմ, ոչ մի խնդիր չեն առաջացնում, աշխատում են, օրենքներ են ընդունում, գնում են գործի, գալիս են, ես պրոբլեմ չեմ տեսնում, անկեղծ եմ ասում։ Հրայր Թովմասյանի հորողբոր տղան չեմ ես, ոչ էլ կյանքումս մի մեկ-երկու անգամ եմ տեսել գործի բնույթով բարև ձեզ ինչպեսի։ Ոչ, այս պահին այդ հրամայականը չկա, այնտեղ ավելի լուրջ խնդիրներ կա։ Չնշանակում, նույնիսկ հանրաքվե միլիոններ ծախսել։ Բայց դատական համակարգի խնդիրները դրանով չեք պայմանավորում։ Ցարեմ, ես չեմ հասկանում, տեսեք, ստամ եք քաղաքական դաշ, չեմ հասկանում դրանից։ Իսկ մարդու մեկի դատավարությունը ձեզ հետաքրքրում է։ Ես եկել եմ խոսել մեր բացելուց, շատ բան է հետաքրքրում, բայց մենք ոնց որ արդեն բան ենք, գիտեք ինչ, որ գնահատական տանք մարտի 1-ից եւ ավարտել տակ ու բոլոր թեմաներից խոսում է, դառնում է աջեբ սանդալ այս խոսակցությունը։ Աջեբ սանդալ չեն ցարքի, բայց մարտի 1-ից գնահատական, եթե ասեք, օրինակ հետաքրքիր է ձեզ, թե ոչ, եւ ավարտենք։ Ես հələ որ ոչ մի առաջընթաց չեմ տեսնում։ Ոչ մի առաջընթաց, ոչ մի առաջընթաց, ես չեմ տեսնում, որ ինչ որ բան այնտեղ կատարվում։ Անկեղծ եմ տեսնում, անկեղծ եմ ասում։ Ես ինչ որ ասել եմ իմ առաջվա բոլոր կարծիքներից մնում եմ հավատարիմ, միանշանակ ունեմ սկզբունքներ, մտածված եմ ես միշտ խոսում, կարող եմ մի քիչ ավելի ակտիվ եմ խոսում, բայց մտածված եմ, ես այնտեղ չեմ տեսնում, որ ինչ որ մի բան է կատարվում, ինչ որ մի բան բացահայտվել է, մի փուճուր չեմ տեսնում, եթե դուք տեսնում եք, ասեք, ես լուսաբանվեմ, լուսավորվեմ։ Ամփոփենք, ակնկալիք ինչ ունեք, բարետից ինչ ակնկալիք ունեք ձեր բարձրացված հարցի վերաբերյալ։ Թող մի քիչ լսի պրոֆեսիոնալներին սկզբունքայնություն դրսևորել ու չխափեն ինքներ իրենք իրենց։ Այսինքն դու հարց եք ուզում լուծեք, լուծեք այդ հարցը, չեք կարում լուծեք, ասեք չենք կարում լուծենք կամ էսենցիալ լինելու կամ ինքներդ մի էլ ասեք դրա մասին, ոքի մի արեք այդ հարցը, մի բան արեք, չգիտեմ, թույլ իշխանություն ունենք, թիմը լավ է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Զրուցակիցս դերասան Սարգիս Գրիգորյանն էր։ Այսքանը։